Քրեական գործ թիվ 22 կոտորակ 21 1921 թվականի հունիսի 2 եւ 3 Սողոմոն Թելիրյանը ծնված 1897 թվականի ապրիլի 2-ին Բագարիջում, թուրքահպատակ, հայ բողոքական, մեղադրվում է նրանում, որ 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգում կանխամտածված սպանել է Թուրքիայի նախկին վեզիր Թալիատ Փաշային, նախապես ծրագրելով այդ սպանությունը։ Անգուցյալը օտար անվան տակ Գերմանիայում թաքնվում էր արդարադատությունից։ ՎԿ Նիկողայոս Եսեն, վաճառական Շարլոտենբուրգից։ Ես գնում էի Հարդենբերգ Շտրասեով, մոխրագույն վերարկուով պարոնի հետևից։ Հանկարծ իմ կողքով արագ անցավ ամբաստանյալը։ Նա գրպանից հանեց ատրճանակն ու կրակեց այդ պարոնի ծոծրակին։ Նա ընկավ, իսկ մարդասպանը դեն նետեց ատրճանակն ու փախավ։ Ես վազեցի նրա հետևից, բռնեցի Ֆազենշտրասեի մեջտեղում և կենտրոնաբանական այգու կողքին եղած ոստիկանական բաժանմունքը տարա։ Այնտեղ նա ծխախոտ խնդրեց ու ասաց. «Վախենալու բան չկա, նա օտարական էր, ես էլ եմ օտարական, Գերմանիային ոչ մի վնաս չի ասցվել»։ ՎԿ Էլիզաբետ Շտելբաում, Բեռլինից։ Ամբաստանյալը ինձ մոտ էր ապրում։ Նա շատ դրակյաց էր, միշտ լուրջ։ Հենց տուն էր գալիս, վերցնում էր մանդորինը և գործիքը ձեռքին, հետո առաջ անում սենյակում ու երգում էր, միշտ շատ տխուր երգեր էր երգում։ Մեղադրող կողմի ներկայացուցիչ՝ դատախազ Գոլնիկ։ Ամբաստանյալը իսկապես ինքնամփոփ տխուր մարդ է։ Նա նրանցից չէ, որ տրվելով հույզերին բարկանար և բռնկվեր։ Այդ պատճառով ես պնդում եմ, որ սպանությունը կատարվել է սառնասրտորեն և երկար մտածելուց հետո։ Այն պահից, երբ ամբաստանյալը երզնկայում տեսավ հայրական տամփլատակները, նա կտրեց ողջ Եվրոպան ու հասավ Բեռլին։ Սողոմոն Թեհլիրյանին մագնիսի պես ձգում էր անտան շեմը, ուր ապրում էր նրա զոհը։ Ամբաստանյալը համոզված է, որ Թալիատն է մեղավոր իր ժողովրդին բաժին հասած սարսափի համար։ Սպանությունից երկու շաբաթ առաջ նա սենյակ է վարձում Թալիատ Փաշայի բնակարանը դիմաց, հետևում նրան և մարտի 15-ի առավոտյան իրագործում իր ծրագիրը։ Ատրճանակը դնելով գրպանը, նա գնում է Թալիատ Փաշայի հետևից և հավասարվելով նրան արձակում մահացու կրակոցը։ Ամբաստանյալը ուզում էր վրեժ լուծել մի մարդուց, ով իր կարծիքով իր հայրենակիցների կոտորածի մեղավորն էր։ Անկասկած դա վեհ պատճառ է, մանավանդ եթե հաշվի առնենք կատարված հանցանքի ծանրությունը։ Դա շարժարի թե, որը մարդկանորեն կարելի է հասկանալ, ու այն հասկանալու են, քանի դեռ կան մարդիկ, ովքեր ունակ են ատել կամ սիրել։ Բայց օրենքը խիստ է, այն չի նախատեսում մեղմացուցիչ հանգամանքներ կանխամտածված սպանության դեպքում։ Եվ ես ստիպված եմ մահապատիժ պահանջել ամբաստանյալի համար, ով պետք է մեղավոր ճանաչվի կանխամտածված սպանության համար։
վկա դատական խորհրդական շուլց է։ Առաջին քննության ընթացքում Ամբաստանյանը խոստովանեց, որ նախապես է ծրագրել Թալիաթի մահափորձը։ Նա ասաց, որ Թալիաթի հրամանով են սպանվել իր բոլոր բարեկամները։ Սակայն ինձ ապշեցրեց թարգմանիչով մեղադրյալին անուշեղ են բերել։ Ես հարցրեցի, ինչու եք մարդասպանին կոնֆետներ բերում։ Նա պատասխանեց, ինչ ասացիք, մարդասպանի։ Նա մեծ մարդ է, ումով մենք հիանում ենք։ ՎԿ թարգմանիչ Գեորգ Գալուստյան Բեռլինից։ Իմ աչքերում նա մեծ մարդ է։ Հայրս, մայրս, պապս, եղբայրս, հորեղբայրս, իմ բոլոր ազգականները սպանվել են այն թափում 1869 թվականին։ Եվ անկասկած ես ներքին գոհունակություն զգացի եղածից։ Մեկը պետք է աներ այն, ինչ արել է Ամբաստանյանը։ Thank you.
Վկա հայ եպիսկոպոս Գրիգորիս Բալակյան Մանչեսթրից։ Կիրճում մենք հարյուրավոր երկարամաս գլուխներ տեսանք։ Դրանք կանանց և աղջիկների գլուխներն էին։ Մեզ ուղեկցող ոստիկանն ասաց, մենք ենք բոլորին սպանել, բայց քաղաքում չէ, ինչպես Աբդուլ Համիդի ժամանակ, որ եվրոպական ազգերը չիմանան, որ ոչ մի վկա չլինի։ Նախ քաղաքից դուրս տարան և սպանեցին 14,000 տղամարդ։ Նրանց կանանց ու մայրերին ասացին, որ տղամարդիկ հալեպում են, սպասում են իրենց ընտանիքներին, որ կառավարությունը թույլ է տալիս վերցնել ոսկին և թանկարժեք իրերը։ Քաղաքից 4 ժամվա հեռավորության վրա 3 տասնյակ թուրք կանայք 4 օրում խուզարկեցին 6,400 հայույու։ Երբ ողջ ոսկին հավաքված էր, ոստիկանները կանչեցին տեղի թուրքերին։ Նրանց որպես ջիհադի, սրբազան պատերազմի մասնակիցների բաժին հասան ամենագեղեցիկ աղջիկները։ Մնացածների գլուխները մենք տեսանք կիրճում։ Thank you.
ՎԿ Քրիստինե Թերզիբաշյան, Բերլինից։ 1915-ի հուլիսին մեզ հավաքեցին հրապարակում, ասացին, որ թշնամին մոտենում է Էրզրումին, և որ բնակիչները պետք է լքեն քաղաքը։ Բայց տեղահանեցին միայն հայերին, 4 խմբով։ Մեր խմբում 500 ընտանիք կար, որոնց ուղեկցում էին ոստիկանները և զինվորների մի դասակ։ Իմ մեծ ընտանիքից փրկվեցին միայն 2 եղբայրներս, կանանց հագուստ հակած, մեկ էլ ես։ Տղամարդկանց թուրքերը կացիներով էին սպանում, տղաներին կապում ու նետում գետը։ Ամենագեղեցիկ կանանց ոստիկանները իրենց էին վերցնում, անհնազանդներին սվիներով սպանում, հղիների փորերը բացում ու չծնված երեխաներին հանում։ Մայրս տեղում մահացավ, երբ տեսավ, ինչպես են եղբորս գլուխը կտրում։ Երդվում են, որ հայերին սպանելու հրամանը Փաշան է տվել։ Իսկ զինվորները ստիպում էին մեզ ծնկի իջնել ու բղավել կեցե Փաշան։ Գործագետ դոկտոր Յոաննես Լեպսյուս։
Հայ բնակչության համընդհանուր տեղահանության որոշումն ընդունվել է երիտթուրքերի կոմիտեի կողմից 1915 թվականի ապրիլին։ Հրամանները տրվում էին անձամբ ներքին գործերի նախարար Թալիաթ Փաշայի կողմից։ Հրամաններից մեկում ասվում էր. տեղահանության վայրը ոչնչացում։ Այդ կարգադրության համապատասխան էլ վարվում էին։ Արևելյան Անատոլիայի մարզերից տարհանված ողջ բնակչությունից տարհանման վայր հարավային անապատասխան շրջաններ հասավ միայն 10%-ը։ Մնացածը սպանվել են ճանապարհին, մահացել սովից ու հյուծվածությունից։ Ուսադրչի հաշված կանանց և աղջիկներին, որոնց ծախեցին ոստիկաններին կամ փախցրեցին թուրքերն ու քրդերը։ Կոստանդնուպոլսի ռազմական դատարանն ապացուցել է, որ Թալիաթ Փաշան, երիտթուրքերի ոգին և կոմիտեի ամենազդեցիկ մարդը, անձամբ է տվել հայերի բնաջնջման հրամանը և ոչինչ չի արել այդ վայրագությունները կանխելու համար։ Հայերի կոտորածի բոլոր գլխավոր մեղավորները՝ Թալիաթը, Էնվերը, Ջեմալը և Նազմը 1919 թվականի հուլիսի 5-ին մահապատժի են դատապարտվել։ Պաշտպան դոկտոր Յոհանես Վերթաուեր։ Օսմանյան օրացույցով 1335 թվականի հունիսի 10-ին ուժի մեջ մտած դատավճիռի համաձայն Թալիաթ Փաշան մեղավոր է ճանաչվել հայերի կոտորածն ու անմեղների մահապատիժի իրագործելու ստոր հանցանքում։ Այդ դատավճիռը օրինական ուժ ունի։ Եվ հիմա ինձ մեղադրել նրանում, որ ես հանցագործ անվանելով վիրավորում եմ մի մարդու, ով օրենքի ուժով մեղադրվել է ամենահրեշավոր առարկներում, սխալ է։ Thank you.
Ամբաստանյալ Սողոմոն Թեհլիրյան։ Ես մարդ եմ սպանել, բայց ես մարդասպան չեմ։ Իմ հայրենիքում մարդիկ տարիներով ապրել են ահու սարսափի մեջ սպասելով կոտորածի։ Ասում էին, որ նոր կառավարությունը միջոցներ է ձեռնարկելու հայերի դեմ։ 1915 թվականի հունիսին մեզ քշեցին հարավ։ 20,000 մարդ սյունաշալով, առավոտյան ժամը 5-ին։ Ավելի լավ է մեռնեմ, քան այդ սևորը հիշեմ։ Հիշում եմ մորս ճիչերը, երբ ոստիկանը քաշեց ու բռնաբարեց քրոջս։ Ես վիրավոր էի ու գիտակցությունս կորցնելուց առաջ տեսա, ինչպես են կացինով ջարդում փոքր եղբորս գլուխը։ Եպ աչքերս բացեցի, ինձ վրա մեծ եղբորս դիակներ։ Նրա կողքին մայրս, դեմքը գետնին։ Ողջ քարավանը կոտորված էր։ Ոստիկանները չէին երևում ու ես բարձրացա սարեր, որ ինձ ընդունեցին քրդերը։ Վերքերս բուժելուց հետո գնացի Պարսկաստան։ Երկու ամիս ես գնում էի գիշերներով, մեկ տարի Սալմաստում անցկացրեցի, մեկ տարի էլ Թիֆլիսում։ Երբ իմացա, որ ռուսները գրավել են Երզնկան, տուն գնացի, ուզում էի գտնել հորս թաքցրած փողը։ Երբ տեսա հայրական ավերված տունը, ուշքս կորցրեցի։ Երկու ամիս անց եկա Թիֆլիս, սովորեցի ռուսերեն ու ֆրանսերեն ու գնացի Կոստանդնուպոլիս։ Այստեղ թերթերից իմացա, որ կոտորացի մեղավորը Թալյատն էր ու որ նրան ռազմական դատարանը մահապատժի է դատապարտել։ Հետո Սալոնիկ, Փարիզ, Ժնև, Բեռլին։ Սպանությունից երկու շաբաթ առաջ փողոցում հանդիպեցի Թալյատին։ Նա երկու մարդու հետ քայլում էր կենդանաբանական այգու կողմից։ Ես հանդիպեցի այն մարդուն, ով մեղավոր էր ծնողներիս, եղբայրներիս ու քույրերիս սպանության մեջ։ Նորից աչքիս առաջ եկան կոտորացի պատկերները։ Տեսա մորս դին։ Նա կանգնեց իմ առջև ու ասաց. «Դու այստեղ տեսար Թալյատին ու ոչինչ չարեցիր, դու էլ իմ որդին չես»։ Այդ ժամանակ էլ ես որոշեցի սպանել Թալյատ Փաշային։ Ամսի 15-ի առավոտյան տեսա, ինչպես է նա դուրս գալիս իր տնից, վերցեցի ատրճանակը, վազեցի նրա հետևից ու սպանեցի Թալյատին։ Ես ինձ մեղավոր չեմ համարում, որովհետև իմ խիղճը հանգիստ է։
Փորձագետ Բերլինի համալսարանի պրոֆեսոր Հուգո Լիպման. Տեհլիրյանը կպչուն մտքերի իշխանության տակ էր. Նրան հունից հանել էին այն սարսափելի իրադարձությունները, որոնց արդյունքում զոհվել էր իր ողջ ընտանիքը. Հիշողությունները հառնում էին իր առջև իբրև կերպարներ, և նրան թվում էր, որ զգում է իր բարեկամների դիակների հոտը. Դա շատ ծանր հոգեկան վերք է. Փորձագետ դատական բժիշկ Ռոբերտ Շտորմեր. Հիվանդությունն անկասկած ազդեցություն ունեցել է մեղադրյալի վրա. Այն բոլորովին փոխել է նրա էությունը ու նպատակին ամեն գնով հասնելու իր ցանկության պատճառն է դարձել. Սակայն ես որևէ կապ չեմ տեսնում Թեհլիրանի հիվանդության և իր արարքի միջև, որի վրա անկասկած ազդել է այն սարսափը, որ վերապրել է ամբաստանյալը. Սակայն այդ ազդեցությունը չի բացառում նաև կամքի ազատ դրսևորումը, քանի որ սպանությունն իրագործելու ժամանակ ամբաստանյալը ցնորված չէր։ Փորձագետ բժիշկ Բերլինի համալսարանի պրոֆեսոր Էդմունդ Ֆորստեր. Լսելով այն ամենը, ինչ վերապրել է ամբաստանյալը, մարդու մոտ պետք է զգացողություն առաջանար, որ նա պարտավոր է սպանել Թալիաթին, այն մարդում, ում ինքը մարդասպան էր համարում. Եվ ահա առաջին հարցը. կան էր արդյոք նույնը առողջ մարդը? Ամենևին պարտադիր չէ. Երկրորդ հարցը. Պետք է արդյոք յուրաքանչյուր ոք, ով նման սարսափ է վերապրել, հոգեկան հիվանդ դառնա? Նույնպես ոչ. Փորձը ցույց է տալիս, որ մարդ կարող է շատ սարսափելի իրադարձություններ վերապրել, սակայն չդառնալ հոգեկան հիվանդ։
Պաշտպան դոկտոր Ադոլֆոն Գորդոն։ Իր հինգերագրերում Թալյաթը անձամբ հրամայել էր սպանել բոլոր հայերին, այդ թվում նաև երեխաներին։ Սկզբում նա կարգադրել էր ոչ թողնել միայն նրանց, ովքեր չեն կարողանա հիշել, ինչ եղավ իրենց ծնողներին։ Սակայն 1916 թվականի մարտին հրամայված էր սպանել որբանոցների բոլոր սաներին, քանի որ նրանք կարող էին մեծանալ և դառնալ Թուրքիայի համար վնասակար էլեմենտներ։ Ուզում եմ հիշեցնել, որ Թալյաթը պետական բարձրագույն պատասխանատու անձն էր, մեծ ընվեզիրը։ Թալյաթն է պատասխանատու այդ ամենի համար, դրանում այլ կարծիք լինել չի կարող։ Հուսով եմ, որ երթվյալ ատենակալները հավատում են անբաստանյալին առայն, որ նա համոզված էր, որ Թալյաթն էր հայերի դեմ իրագործված վայրագությունների հեղինակն ու պատասխանատուն։ Դուք չեք կարող պատասխանատու համարել Թեհրիլյարին։ Նա վարվեց այնպես, ինչպես պետք է վարվեր, և արեց այն, ինչ չէր կարող չանել։ Գաղտնի խորհրդական Գիլի համալսարանի իրավունքի պրոֆեսոր դոկտոր Նիմայեր։ Մենք լսեցինք, ինչպես պարոն նախագահի հարցին, արդյոք նա իրեն մեղավոր համարում է, անբաստանյալը պատասխանեց ոչ, քանի որ իմ խիղճը հանգիստ է։ Նրա համար հավասարազոր են բարոյական և իրավական կողմերը։ Նա չի կարող պատկերացնել, որ իրավական տեսանկյունից կարող է սխալ լինել այն, ինչ ճիշտ է բարոյական առումով։ Նա չի կարող պատկերացնել, որ իրեն կարող են մահապատժի ենթարկել մի բանի համար, ինչը ճիշտ է բարոյապես։ Նահանգային դատարանի նախագահ դոկտոր Լեմբերգ։ Եվ այսպես, ուզում եմ հարցնել ատենականներին. Մեղավոր է արդյոք Սողոմոն Թեհլիրյանը նրանում, որ 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգում կանխամտածված կերպով մարդ է սպանել Թալիաթ Փաշային։ Գործավար Օտո Ռայնեկե Տեգելից։ Հարցին մեղավոր է արդյոք Սողոմոն Թեհլիրյանը նրանում, որ 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգում կանխամտածված կերպով սպանել է Թալիաթ Փաշա անունով մարդուն, ատենակալները պատասխանում են. Ոչ, մեղավոր չէ։
Armin Wagner, գրող, դատապաշտպան. Այս արդարացնող դատավճիրը նախև առաջ բողոք է այն քաղաքականության դեմ, որն իրեն իրավունք է վերապահում մի ամբողջ ժողովրդի հետ վարվել այնպես, ինչպես սպանդանոց գցած անասունների, ավելի վատ, ազգաքարերի. Չի կարելի ներել հայ ժողովրդի հանդեպ գործած հանցանքը. Դեպքերի զարմանալի շրջապտույթում այնպես ստացվեց, որ մեղադրյալը իր մեջքի հետևում կանգնած փաստերի ծանրության տակ տառապող լուրզոհը ինքը մեղադրող դարձավ. Եվ ամբաստանյաների շարքում չկա այլևս Սողոմոն Թեհլիրյանը, այլ կա միայն այրան մեջ թաթախված հանգուցյալի ստվերը, հաստատում են այն խորհրդավոր իրավիճակի, երբ մեղավոր է ոչ թե սպանողը, այլ սպանվածը։